Microsoft ինովացիոն կենտրոնի կազմակերպած կիբեռանվտանգության կրթական ծրագիր դպրոցականների համար։ Դասընթացը Ucom-ի աջակցությամբ ամփոփվել է Mini CTF մրցույթով։ 61 շրջանավարտ 19 թիմի են բաժանվել ու մրցել միմյանց հետ։ Մասնակցում էինք թիմով, հիմնականում քննարկում էինք, հասկանում էինք, թե որտեղից գտնենք պատասխանը։ Խնդիրները տարբեր բարդության էր։ Իհարկե կար հեշտ, դժվար, բայց թիմի աշխատանքի շնորհիվ մենք կարողացանք բոլորը հեշտությամբ անցնել։ Դեռահասները Jeopardy ձևաչափով են մրցել։ Բարդ առաջադրանքներ են լուծել, հիմնականում կիբեռանվտանգության վերաբերյալ։ Այս ոլորտի զարգացումը շատ կարևոր է մեր երկրի համար, քանի որ եթե կիբեռանվտանգության մասնագետներ չլինեն, հաքերները կարող են հանգիստ մուտք գործել մեր դատաներ։ Դպրոցականները կիբեռանվտանգության դասընթացին ծանոթացել են ժամանակակից թվային սպառնալիքներին, սովորել են դրանցից պաշտպանվելու հիմնական գործիքներն ու սկզբունքները։ Mini CTF մրցույթի միջոցով նրանք փորձել են իրենց ձեռք բերած գիտելիքներն ու հմտությունները։ Մինի տեստի նման, խաղի նման ինչ որ միջոցառում է, որի նպատակը հենց իրենք որ պրակտիկ լուծեն խնդիրներ, որոնք ավելի մոտ են իրականությանը եւ իրական աշխարհին։ Ուզում եմ այստեղ շեշտադրել, որ թվային ապագան միայն հենված չի կամ չի կառուցվում ինչ որ միայն ենթակառուցվածքների վրա, վերջին տեխնոլոգիաներով հագեցված, այլ պետք է աշխատենք երեխեքի վրա։ Դպրոցականները մասնակցության հավաստագրեր եւ խրախուսական մրցանակներ են ստացել Ucom-ից։ Ucom-ը կարևորում է այս ծրագիրը, որովհետև ինքը տեսնում է, թե այս երեխեքի աչքի մեջ ինչպիսի փայլք կա։ Լանա Համբարձումյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։